Pașinianը այսօր հերթական նիստի ժամանակ կառավարության իր բացման խոսքում անչափ վտանգավոր մի հայտարարություն արեց։ Հայտարարություն, որը փոխում է կարծես իրերի դրվածքն ու հանգեցնում է մեզ հաջորդ մարտահրավերին Արցախի դատարկման։ Պաշինյանը հայտարարեց, որ Լաչինի միջանցքը կարող է բացվել, սակայն միակողմանի։ Լսենք։ Միևնույն ժամանակ մեզ հավաստի տեղեկություններ են հասել, թե ծրագրեր են մշակվում Լաչինի միջանցքը միակողմանիորեն բացելու, այսինքն Լեռնային Ղարաբաղից ելք թույլ տալու, մուտք թույլ չտալու ուղղությամբ։ Ուզում եմ հիշեցնել, որ այս պահին էլ Հայաստանի Հանրապետությունում են գտնվում Լեռնային Ղարաբաղի բազմաթիվ բնակիչներ, որոնք չեն կարողանում վերադառնալ Լեռնային Ղարաբաղ։ Նրանցից շուրջ 5000-ը նախորդ տարվա դեկտեմբերից ի վեր Լաչինի միջանցքի ապօրինի փակ լինելու հետևանքով, ևս շուրջ 30000-ը 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 7-րդ կետի չկատարման հետևանքով։ Ես հիշեցնեմ, որ Արցախից բնակչության ելքի առաջին ծիծեռնակը Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի կողմից կազմակերպված հայ բնակչության փոքրաթիվ մասի անցումներ դեպի Հայաստան, որի ժամանակ ձայնագրվեց հայ աղջկա սկանդալային դարձված հարցազրույցը ադրբեջանական պրոպագանդիստական հեռուստաալիքների։ Կարճ ռեմարկով ուղղակի նշեմ, որ աղջիկը գուցե քննադատության ենթարկվեց հանիրավի, որը մեկն ասել չի կարող, թե ինչպես ինքը կվարվեր, եթե հայտնվեր թշնամու զորքով լիակատար շրջապակման ու հնարավոր առևանգման վտանգի ներքո։ Հետևաբար, գուցե ոչ այնքան կարևոր է, թե ինչու հայ աղջիկը կծկտուր պատասխաններ տվեց ադրբեջանական հեռուստաալիքներին, այլ ինչպես այս ամենը կազմակերպվեց և բեմադրվեց։ Իսկ կազմակերպվեց այս հերթական բեմադրությունը ռուս խաղապահ կոնտինգենտի շնորհիվ։ Հենց նրանց հովանու ներքո հայ մարդիկ լքեցին Արցախը։ Այլ հարց է, թե ինչ պատճառաբանությամբ։ Ամեն մեկը կարող է ունենալ իր ուրույն ու շատ սուբյեկտիվ պատճառը, սա ևս չի կարող քննադատության ու քննարկման առիթ դառնալ, քանի որ մենք առնվազն չգիտենք, թե դուրս եկող քաղաքացիներից ովքեր ու ինչ հիմնարար պատճառ ունեն Արցախը լքելու համար։ Կարևոր է, թե ինչ ազդակ տվեց հայկական կողմին Մոսկվան ու Բաքուն համատեղ։ Հարցը նաև, թե ինչու։ Ինչու է Արցախի իշխանությունը համաձայնություն տվել նման ելքի ու առհասարակ տվել է համաձայնություն, թե ոչ, քանի որ կային տեղեկություններ, որ պետնախարն արգելել է նման ելքերի կազմակերպումը, պնդելով, որ ըստ էության մտավախություն կա, որ սա կարող է շղթայական ռեակցիայով տարածվել այլոց վրա ևս, իսկ ռուսները այս մասով այդ ազդեցության տակ ընկնողներին կարող են օգնել։ Եվ այսպես, մի դեպքում ռուսների աչքի առաջ ու Կարմիր խաչի քթի տակից բոլորին վերջերս առևանգվում է Վագիվ Խաչատրյանը, հետո ռուսները հրաժարվում են ուղեկցել հայ ցուցարարներին Հակարիի կամարջի մոտ, հետո պարզվում է, որ մի քանի տասնյակ հայեր լքում են Արցախը, այն էլ կարծես ցուցադրաբար։ Տեղում հանկարծակի նույն պահին հայտնվում են ադրբեջանական լրատվամիջոցներ և ուրախության փաստում, որ Արցախը լքում են հայերը առանձին խմբերով։ Այս արտագաղթի հովանավորչությունը ստանձնում է ռուս խաղապահ զորակազմը ու ստանձնում է հենց այն փուլում, երբ Արցախում խորքային քաղաքական գործընթացներ են ընթանում։ Արցախում 3 ուժային բևեռների մեջ տեղի ունենում իշխանության համար հստակ պայքար։ Ռուբեն Վարդանյանը հանդես է գալիս առանձին ճակատով, ոչ հստակ ճանապարհային քարտեզ ներկայացնելով իրավիճակի ձելքի վերաբերյալ, պահանջելով այդ հունը Վարայի Քարությունյանի հրաժարականը։ Սամվել Պապայանը ներկայացնում է փոքրի շատ է հստակ ճանապարհային քարտեզ, որը սակայն անընդունելի է համարվում մյուս ուժերի կողմից, իսկ Արայի Քարությունյանը հայտնում է 2 քարի արանքում, հայտնում է նաև պաշտոնազրկման վտանգի առաջ։ Մի կողմից Ռուբեն Վարդանյանն է իր վաղեմի մտերիմը, գուցե ինչ-որ հարցերում գործընկերը, իսկ մյուս կողմից Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատարը, որը ավելի համարձակ է թվում իր հայացքներում, սակայն մեղադրվում է պարտողականության ու հանձնողական տրամադրություններ տարածելու մեջ։ Միևնույն ժամանակ առաջ է քաշվում Արցախի լեգիտիմ իշխանությունների հրաժարականի պահանջը, որը ավելի շատ նման է կուլիսային ու մութ պայմանավորվածությունների բացահայտմանը, քան պետականության պահպանման ու վաճ գործողություններին։ Ի դեպ, միասնական հայրենիք կուսակցությունը այսօր հայտարարություն տարածել, պահանջելով Արայի Քարությունյանից բացահայտել այդ գախնի հանդիպման մութ պայմանավորվածությունների մանրամասները, որովհետև իրապես, եթե մարդիկ քվեն տալիս ինչ-որ մեկին ընտրելու, այդ ինչ-որ մեկը կուլիսային պայմանավորվածությունների է գնում այլ ուժային կենտրոնների կամ թևերի հետ, ստացվում է, որ ընտրված ղեկավարը հակոտնյա է ընտրողների հետ, և այստեղ հստակ շահերի բախում է առաջ։
Բայց շիլաշփոթի ֆոնին էլ արդեն Հայաստանում են սկսվում ակտիվ քննարկել, թե Արցախում որոշ ուժեր, այդ թվում նախկին նախագահներ Բակո Սահակյան ու Արկադի Ղուկասյան, իբրև փորձում են Արցախի օրակարգով Հայաստանում հասնել իշխանապողության։ Իշխանապողության հանուն իրենց երբեմնի վերադասի Ռոբերտ Քոչյան այս խոսակցությունն էլ ակտիվ շրջանառում։ Ու միայն Հայաստանում կարող էր այս բարթագույն իրավիճակում իշխանության համար նման մոլի պայքար ծավալվել։ Միաժամանակ երկու հանրապետություններում, հայկական, Արցախում ու Հայաստանում, ոնք Արցախի բնակչությանը սպասվող մասսայական ելքը կապում են հենց Հայաստանում իշխանապողություն կազմակերպելու հետ։ Ինքը Փաշինյանն է նշում, որ Հայաստանում այս պահին բնակվում է շուրջ 30 000 տեղահանված արցախցի, և ստացվում է, որ այս թիվը բավարար չէ որոշների համար Հայաստանում արցախյան օրակարգով իշխանապողության հասնելու համար։ Այս մասսայական դուրսբերման նպատակներից մեկն էլ, ըստ որոշ պնդումների, այն է, որ դժգոհ արցախցիները Երևանում արդեն հասնեն Փաշինյանի հրաժարականին։ Մենք չունենք ինչ-որ մեկի այս պլանով առաջադրվելու հստակ ապացույցներ։ Սրանք զրույցներ են, որոնք շրջանառվում են ոչ ամենավերջին փորձագետների ու քաղաքագետների կողմից։ Գուցե նրանք իրավիճակին ավելի լավ են ճանաչում, սակայն Փաշինյանի պնդումը, թե իրենք ունեն տեղեկություններ, որ Լաչինի միջանցքը կցանկանում են բացել միակողմանին, զուտ կազմակերպելու հայերի դուրսբերումը Արցախից ու դաշնակցության առաջնորդի Շան Սաղաթելյանի կողմից հրավիրված հանրահավաք է միևնույն ժամանակ, որը կայանա սեպտեմբերի 2-ին Երևանում, որոշակի փոխկապակցվածություն է ստեղծվում։ Ինչու հենց այս փուլում, հենց ընտրությունների պահին, արդյոք Փաշինյանի այս հայտարարությունն ու դաշնակցական Իշխան Սաղաթելյանի հանրահավաքի մասին հայտարարությունը մեկը մյուսի դեմ չի ուղղված, ուծ է, բաց է նաև, որ այս սորերին արդեն իսկ ընթանում են Երևանի ավականու ընտրությունները, ինչպես նշեցի, որոնք կարող են զուգորդվել ինչպես արտաքին հարվածներով, այնպես էլ ներքին, ըստ էության նպատակադրվելով Երևանում իշխող քաղաքական ուժին զրկել իշխանությունից առհասարակ, ու քաղաքապետի ընտրությունները սպասելիորեն վերածվելու են համապետական արշավի, կրկին սեղանի վրա է դրվելու պատերազմ թե խաղաղություն սկզբունքը։ Մենք ընտրելու ենք ոչ թե քաղաքապետ, այլ արտաքին քաղաքական գույսը կողնորոշում։